restul, pentru că... Inci! Kohamar Batsdur Chikaesar. Kohamar Almeni Chikpaka. Ișumes. Ieschiesar Sumeni. Zgușieri. Băi, Inci, ies în ce mare? Chilire. Ce liber n-ai tu găsit? Este zgușat sună aici. Asume ei lor deși vor funcționa cu vedea vițima mea pe acasă. Pe aici e ce niște liber. Gidem la acasă. Ես ոչ մի բան չեմ արել, ինչի ենց ես, ինչի այն հետևից մամ գալի դժբախտությունը, ես ոչ մի բան չեմ արել, ես չեմ ուզում, որ դժբախտություն իմ հետևից մամ գա, կասեք ինչի, ինչ եմ արել ես. Ես նա գիտեմ, որ դու ոչ մի բան չես արել. Ușadiv n-ai. N-ai. Ahenț întâi urtăr voci mi banci ele. Ce-ți testă? Avili ușadiv n-ai. Hens. Et tela. Ինչ ա նշանակում ես ամեն ինչը, աստվածին ինչ վտանգ, հետի սկսվեց, ամեն անգամ ենց ես տեսնում եմ ես կնոջը մի բան լինում ու։ Մեն լրեցի ջերոցը։ Ես արդեն քանի ժամ է սոված եմ։ Ճաշը արդեն պատրաստ ա ուլեցրած։
Իս դու չկաս, ինչ ես գորում։ Ես պիցա եմ ուզում։ Լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Ճաշը հիմա սեղանի վրա է։ Վերկաց կեր։ Մայրդ ասեց ինչ ուզում ես, ես էլ սարքել եմ։ Ուշացրել ես։ Լսի, տղա ջան, մենք հիմա եթե պիցա պատվիրենք, մայրդ կզայրանա։ Ես ինքս կպատվիրեմ։ Պետք չի։ Ես կզանգեմ մամային։ Ես արդեն զանգել եմ։ Մայրդ ասեց այն ուտես, ինչ որ ես եփել եմ։ Ոչինչ, ես սոված կմնամ, բայց դու չփոշմանես։ Շնորհք։ Im Hekyan